Բարբարթանյա ամենն ճանաչեց հայոց ցեղասպանությունն ընդունեց այն որպես փաստ։ Ինչ է կարծում դրան, ինչ պետք է հաջորդի, ինչ գործընթացներ ունի անելու Հայաստանը։ Ես կարծում եմ, որ դա շրջադարձային հետևանքներ ունենալու ոչ միայն մեր ազգի համար, մեր ազգի ապագայի համար, այլ նաև ընդհանրապես միջազգային քաղաքականության ճարտարապետության համար նաև։ Ես դրանում չեմ կասկածում, որովհետև դե գիտեք ոնց է, ճշմարտությունը միշտ հաղթում է, դա պատմության տրամաբանության օրենքն է, սկիզբն է։ Եվ ճշմարտությունը մենք տեսնում ենք, որ ճշմարտության հաղթանակի առաջին քայլերը մենք ականատես եղանք ամսի 24-ին։ Սա իհարկե շատ ուրախալի լուր էր մեզ համար, որովհետև Միացյալ Նահանգների նման հզորագույն երկիրը, երբ ճանաչում է ցեղասպանությունը, դա նշանակում է, որ այդ փաստը նաև ունենալու է տրամաբանական հետևանքներ առաջին հերթին, իհարկե մեր հայ ազգի օգտին, դրանում ոչ մի կասկած չկա։ Իսկ ինչ վերաբերում է սպասելիքներին, ապագային, հեռանկարներին, ապա դա մեկ անգամ ևս ընդգծեց այդ փաստը, որ մեր կողմնորոշումը պետք է լինի, միանշանակ պետք է լինի արևմտամետ։ Վերջին հաշվով մենք ինքներս մեր ծագումով մենք եվրոպական ազգ ենք, մենք կանգնած ենք եղել եվրոպական քաղաքակրթության ակունքներում, այնպես որ մեր եվրոպացի լինելը որևէ կասկած չի կարող առաջացնել ոչ մի ողջամիտ մարդու մոտ։ Եվ իհարկե մեր ինչպես անվտանգության, ազգային անվտանգության, այնպես էլ մեր հետագա զարգացման ճանապարհը ընթանում է դեպի արևմուտք, առաջին հերթին դեպի Եվրամիություն, դեպի եվրոպական քաղաքակրթություն, և ինչու՞ չէ, նաև դեպի ՆԱՏՕ, որովհետև ՆԱՏՕ-ն դա միակ այն կազմակերպությունն է, որը ամենահուսալի երաշխիքն է մատուցում ցանկացած երկրին, այդ թվում նաև այն երկրներին, որոնք ՆԱՏՕ-ի անդամ չեն, բայց և այնպես հանդիսանում են Միացյալ Նահանգների դաշնակիցներ։ Մենք հիմա ամեն ինչ անելու ենք, որպեսզի այդ կարգավիճակը ստանանք և միանանք այն 18 երկրներին, որոնք այդ կարգավիճակից օգտվում են և իրենց անվտանգությունը երաշխավորված է։ Այնպես որ ես կարծում եմ, որ մեր ուղին միակն է, մեկ անգամ ևս եմ կրկնում, դա արևմտամտությունն է և մենք պետք է ընթանանք այդ ուղիով։ Դրա համար իհարկե առաջին հերթին պետք է անել այնպես, որպեսզի մեր երկիրը վերջապես ապագաղութացվի, մենք դուրս գանք այդ գաղութային շրջանակից, այդ ճնշումներից, այդ կեղծավոր պրոպագանդայից, որ 100 տարի շարունակ օգտագործվել է մեր ժողովրդի նկատմամբ և փաստացի թունավորել է մեր հասարակության գիտակցությունը։ Բայց ես կարծում եմ, նորից վերադառնալով այդ փաստին, Ջո Բայդենի ճանաչման փաստին, որ այդ փաստը ինքնըստինքյան արդեն մեծ դերակատարություն կունենա նաև մեր հասարակության ընկալումների և դիրքորոշումների մեջ, որովհետև մարդիկ արդեն կսկսեն հասկանալ, ովքեր են իրականում մեր դաշնակիցները, ովքեր են մեզ վատը ցանկացողները, ովքեր են միշտ մեզ ձեռ մեկնել։ Չմոռանանք, որ 100 տարի առաջ էլ Միացյալ Նահանգները շատ մեծ դերակատարություն ունեցան, դրական դերակատարություն, տասնյակ հազարավոր որբերին փրկեցին, դե դրանք բոլորը հայտնի փաստեր են։ Արթանյան, մենք պահանջելու բան ունենք Թուրքիայից, կարող ենք պահանջելու բան, իհարկե, մենք շատ-շատ պահանջելու բան ունենք, շատ-շատ։ Մենք առաջին հերթին պետք է փոխհատուցում պահանջենք ոչ միայն Թուրքիայից, այլ նաև Ռուսաստանից, որի փաստացի ուրեմն օգնությամբ այդ ցեղասպանությունը, ինչպես ցեղասպանությունը, այնպես էլ ցեղասպանության հետևանքները, որոնք փաստացի ակնհայտ երևացին նաև 44 օրյա այդ խայտառակ պատերազմի ընթացքում, այնպես որ ես կարծում եմ, որ մենք պահանջատեր ենք լինելու ոչ միայն Թուրքիայի նկատմամբ, այլ նաև Ռուսաստանի նկատմամբ, և մենք հասնելու ենք հաղթանակի, որովհետև մենք այդ ուրեմն պահանջատիրությունը, մեր պահանջատիրությունը հիմնված է այնպիսի փաստերի վրա, որոնք ճանաչված են բոլոր
ուրեմն հեղինակավոր իրավական աճյալների կողմից միջազգային ես նկատի ունեմ այնպես որ մեզ փոխհատուցելու են եւ Թուրքիան է փոխհատուցելու եւ Ռուսաստանն է փոխհատուցելու այդ 100 տարվա հանցագործությունների համար եւ մեր երկիրը ես չեմ կասկածում դառնալու է հզոր դառնալու է իրոք ինքնավար անկախ եւ ամենակարևորը ժողովրդավարական երկիր եթե իշխանությունը հաշտեցման եզրը տեսնում Թուրքիայի հետ հնարավոր է նրանից ինչ որ բան պահանջի եւ այդ պահանջներն ի վերջո բավարարվեն գիտեք ինչ արգելիս ես երբ որ լսում եմ իշխանություններ բառը առաջին հերթին աչքիս գալիս է այսպես կոչված իշխանությունը որը ես իշխանություն ընդհանրապես չեմ համարում որտեվ այն գործում է ոչ թե որպես իշխանություն ազգային ժողովրդավարական իշխանություն կամ ինչպես իրենք են իրենց կոչում հեղափոխական իշխանություն եւ այլն նա պետք է տրամագծորեն հակառակ քայլեր աներ այլ ոչ թե այն ինչ որ այսօր անում է այն ինչ որ դուք նշեցիք հաշտություն բարեկամություն թո չգիտես ինչ ճանապարհներ բացենք զարգանանք տնտեսապես հզորանանք եւ այլն այդ ամենը ջուր է լցնում մեր հակառակորդի եւ ոչ միայն հակառակորդի ես դրանց կանվանել եմ ոչ թե հակառակորդ այլ թշնամի վաղեմի թշնամի այդ թշնամիների ջրաղացին ջուր է լցնում այնպես որ երբ դուք այդ մարդկանց կոչում եք իշխանություն ինձ համար դա ուղղակի ոչ թե զարմանալի է դա անընդունելի է ինձ համար սրանք իշխանություն չեն սրանք ժամանակավոր խամաճիկներ են ժամանակավոր խրտվիլակներ են որոնք վաղ թե ուշ պիտի հեռանան եւ կարծում եմ որ շատ շուտով կհեռանան Վարդանյան վարչապետը պատասխանեց նաև Ջո Բայդենին եւ նամակում պատասխան նամակում շնորհակալություն բառն այդպես էլ չօգտագործվեց։ Գիտեք ինչ, այդ վարչապետի անունը մի տվեք, ես ձեզ շատ եմ խնդրում, որտեւ ես ուղղակի գիտեք ինչ, ոնց ասեմ ձեզ։ Կենսաբանորեն ես այդ անձնավորությանը չեմ ընդունում։ Նա ինձ համար ոչ վարչապետ է, ոչ մարդ է, նա ուղղակի երկվոտանի մի ինչ որ չեմ ուզում շատ կոշտ բառ ասեմ, երկվոտանի ինչ որ մի էակ է, որի գործողությունները տրամագծորեն հակառակում են մեր ազգային շահերին։ Այնպես որ նրա ասել, չասելը, նամակ գրելը, ուղերձով հանդես գալը եւ այլն, ես ընդհանրապես դրան կոպեկի արժեք չեմ տալի։ Նա ինձ համար յա եղած, յա չեղած։ Վարդանյան ազգային ժողովրդավարական բևեռը կարծես թե շարունակում է պայքարի իր նախընտրած տարբերը կամսի 30-ին ապրիլի 30-ին կրկին հրավիրել է հանրահավաք ինչ օրակարգով է հանրահավաքն անցկացվելու Գիտեք ինչ քանի որ արդեն մոտենում է այն պահը երբ հավանաբար ընտրությունները տեղի կունենան ես այդպես եմ կարծում չնայած իհարկե կանխատեսումներ անել այնել այս իշխանության օրոք մի քիչ անզգուշ քայլ է, բայց եւ այնպես, եթե ընտրություններ լինեն, ապա իհարկե ազգային ժողովրդավարական բևեռը պիտի անի ամեն ինչ, որպեսզի ժողովրդի հնարավորինս լայն հատվածներ միանան մեր շարժմանը, միանան մեր պայքարին։ Մենք պայքարում ենք, մենք վաղուց ենք հայտարել, որ սկսվել է մեզանում մեր հարազատ երկրում սկսվել է քաղաքական սարդարապատի ժամանակահատվածը մենք հիմա ընդանում ենք այդ սարդարապատի սահմաններում եւ մենք այդ սարդարապատում պետք է իհարկե ջախջախից հաղթանակ տանենք դրանում ոչ մի կասկած չպետք է լինի եւ մենք ամեն մի մեր հանրահավաքում ամեն մի հարցազրույցում ամեն մի ելույթում մենք աշխատում ենք որքան հնարավոր է լայն մասաներին ցույց տալ այն ինչ իրականում ստեղծվել է մեր երկրում եւ մեր երկրի շուրջ այնպես որ մեր պայքարը իհարկե շարունակվելու է մինչեւ հաղթական կետ իսկ այդ հաղթական կետին ես որևէ կասկած չունեմ որ մենք կհասնենք անպայման որը մասնակցեք ընտրություններին մենք առաջնորդվում ենք եւ ազգային շահերով եւ ժողովրդավարական սկզբունքներով սա է կարեւորը հայաստանի նման երկիրը որը վերջին 100 տարիներին ենթարկվել է այսպիսի լկտի ճնշումների գիտեք ինչ մեր տարածքային ամբողջականությունը փաստացի ոտնահարվել է ռուս-թուրքական այս հարաբերությունների շնորհիվ եւ մենք իհարկե ուղղակի պարտավոր ենք մենք ուղղակի պարտավոր ենք հասկանալ որ մենք պետք է լինենք ազատ անկախ ժողովրդավարական երկիր որի իշխանությունը կարաշնորթվի բացառապես ազգային շահերով բացառապես ազգային շահերով դրանում ոչ մի կասկած չկա իսկ ինչպես տեսնում եք այսօրվա ներքաղաքական այս դաշտում որևէ ուժ չկա որը առաջնորդվի նույն գաղափարներով եւ նույն
գաղափարախոսությամբ։ Բոլորն էլ ռուսամետ են, բոլորն էլ ենթարկվում են ուրեմն Ռուսաստանի հատուկ ծառայությունների հրանգներով, դա ակնհայտ երևում է։ Ձեզ նաև քաղաքացիներն են մեղադրում հակառուսական քաղաքականություն վարելու համար։ Չէ, գիտեք ինչ, պետք է տարբերել, հակառուսական չէ սա, սա հակակայսրամոլական է, ոչ թե հակառուսական։ Ինչու են այդպես ասում։ Մենք ռուս ժողովրդի դեմ ոչինչ չունենք, մենք պատրաստ ենք բարեկամական հարաբերություններ ունենալ Ռուսաստանի հետ, ռուս ժողովրդի հետ մանավանդ, որովհետև միասին անցել ենք բազմաթիվ մղձավանջների միջով, մենք միասին ենք հաղթել երկրորդ համաշխարհային պատերազմում, մենք միասին շատ ցավ ու զրկանքներ ենք տեսել, այնպես որ այստեղ մեզ մեղադրել հակառուսականության մեջ, դա սխալ է ուղղակի։ Գիտեք ինչ, դա դեմագոգիա է պարզապես այն մարդկանց կողմից, ովքեր փորձում են ստվերել մեր իրական, մեր գործնեության իրական փիլիսոփայությունը, դա այդպես չէ։ Մենք պատրաստ ենք Ռուսաստանի հետ, ռուս ժողովրդի հետ ամենասեր բարեկամական հարաբերությունները ունենալ, բայց միայն այն դեպքում, եթե այդ հարաբերությունները հիմնված լինեն հավասարաչափ միմյանց հարգելու սկզբունքների վրա և ոչ թե թելադրանքի վրա։ Հիմա մենք ինչ ենք տեսնում, վերջին 30 տարիների ընթացքում բոլոր մեր իշխանությունները, այսպես կոչված, բոլորը ենթարկվել են Ռուսաստանի թելադրանքի, դրա համար էլ հասել ենք այսօրին, դրա համար էլ այսօր մենք դարձել ենք աղքատ, դարձել ենք հպարտությունը կորցրած, դարձրել ենք ուրեմն բոլոր տեսակի լավատեսությունները և դրական հեռանկարները կորցրած ժողովուրդ։ Մենք հիմա բոլորս հայտնվել ենք նման իրավիճակում, մարդիկ շշկրված են, մարդիկ շոկի մեջ են, մարդիկ այդպես էլ չեն կարողանում հասկանալ, թե ինչ է կատարվում մեզ հետ, ինչ է կատարվում մեզ հետ, իսկ մեզ հետ կատարվում է շատ հասարակ մի բան, մեզ շարունակում են ջնջել, մեզ շարունակում են հասնել այն վիճակի, որ մենք վերջնականապես և անդառնալիորեն կորցնենք մեր պետականությունը, մոռանանք մեր ազգային շահերի մասին, մոռանանք մեր պահանջատիրության մասին, վերջին հաշվով Թուրքիան ինչ է ուզում, Թուրքիան սահմանները բացելու համար ուրեմն պայմաններից մեկը դնում է այն, որ մենք այլևս չխոսենք ցեղասպանության մասին, այլևս չխոսենք պահանջատիրության մասին։ Թուրքիայի նախագահ Էրդողան հայտարարեց, որ հարգում է 1.5 միլիոն զոհերի հիշատակը, չնայած արտգործ նախարարությունն այլ բաներ ասում։ Լավ է անում, հարգում է, հարգելը քիչ է, նա պետք է փոխհատուցի, Թուրքիան պետք է փոխհատուցի, և մենք պահանջելու ենք դրա, դա անպայման պահանջելու ենք, և ամբողջ քաղաքակիրթ աշխարհը մեր մեջքին կանգնած է լինելու, ես դրանով ոչ մի կասկած չունեմ։ Ինչ է նշանակում հարգում է, շատ բան է հարգում, գլուխը պատով է տալի, որ հարգում է, թող մի հատ իր կրծեր աղբորը Ալիևին սովորացնի մարդավարի խոսել, իրեն մարդավարի պահել, ոչ թե վայրենի են քարանձավային հոգեբանությամբ առաջնորդվող բանի նման, անասունի նման, ոնց որ ինքն է իրան պահում, այդ Ալիևը, և նույնը ինքը Էրդողանը, թող վերջապես հասկանան, որ հայ ժողովուրդը բան չի իրանց համար, իրանց նման քոչվոր ժողովուրդ չի, հայ ժողովուրդը հնագույն ժողովուրդներից մեկն է, որը մեզ ներդրում է ունեցել համաշխարհային քաղաքակրթության մեջ, որը ստեղծել է այնպիսի գոհարներ, այնպիսի արժեքներ, որոնք գնահատվում են ամբողջ աշխարհի կողմից, իսկ իրենք ով են, որ ինչ-որ հայտարարություններով հանդես գան կամ գնահատականներ տան, իրենք ավելի լավ է թող մտածեն որտեղից են այդքան գումարներ հավաքելու, որ փոխհատուցեն մեր բոլոր կորուստները։